Ալեքսանդր Բաբասյանը, չնայած իր երբեմն խիստ դեմքի, զգացմունքային հայրիկ է։ Հետևելով դերասանի Instagram-յան էջին տեսնում ենք բազմաթիվ լուսանկարներ որդու Ալեքսանդր Բաբասյանի հետ եւ նրան ուղված խոսքեր ու խորհուրդներ։ Երեկ նա իր Instagram-յան էջի ստորիզ բաժնում հրապարակել էր որդու հետ համատեղ լուսանկար եւ այն էսպես մակագրել. Մեռնում եմ հոտիդ համար, իմ կես։ Իր բոլոր հարցազրույցներում նա նշել է, որ շատ է կարևորում երեխայի ճիշտ դաստիարակությունը։ Ավելի վաղ նա եւս մեկ գրառում էր արել. Ամբողջ աշխարհը պտտվում է մեր շուրջ, իմ փոքրիկ, ապրիր ինչպես Ալեքսանդր Բաբասյան, ուրիշ կերպ բոլորն էլ կարող են, գրել էր դերասանը։ Ձեզ ենք ներկայացնում նրանց լուսանկարներից եւս մի քանիսը։